Միայն քվեարկելը բավական չէ։ Բնակիչները պետք է մնան ներգրաված։ Ժողովրդավարության ամենամեծ սխալ պատկերացումներից մեկն այն է, որ քաղաքացիական պատասխանատվությունը ավարտվում է քվեարկությունից հետո։ Այն չի ավարտվում։ Առողջ կառավարությունը պահանջում է ժողովրդի մշտական ներգրավվածություն։ Բնակիչները պետք է շարունակեն մասնակցել քաղաքային նիստերին, բարձրաձայնել խնդիրները, հարցեր տալ, ուսումնասիրել քաղաքականությունները, խոսել այն խնդիրների մասին, որոնք ազդում են իրենց թաղամասերի վրա, և պահանջել լուծումներ իրենց առօրյա կյանքին առնչվող խնդիրների համար։ Եթե բնակիչները դադարեն հետևել ընտրություններից հետո, կառավարությունը աստիճանաբար կտրվում է համայնքից։ Ոչ մի կառավարություն չի կարող ճիշտ գործել, եթե ընտրողները անտարբեր են։ Հաշվետվողականությունը գոյություն ունի միայն այն ժամանակ, երբ ժողովուրդը մնում է ներգրաված։ Սա նշանակում է, որ բնակիչները պետք է հետևեն, թե ինչպես են ընտրված պաշտոնյաները քվեարկում կարևոր հարցերի շուրջ, բարձրաձայնեն երթևեկության, հանցագործության, բնակարանային խնդիրների, չափազանց կառուցապատման, հանրային անվտանգության և կյանքի որակի հետ կապված հարցերը, խրախուսեն թափանցիկությունը, պահանջեն հստակ հաղորդակցություն քաղաքային ղեկավարությունից։ Մասնակցեն Գլենդելի ապագայի վերաբերյալ քննարկումներին։ Աջակցեն այն քաղաքականություններին, որոնք իսկապես օգտակար են բնակիչների համար։ Դիմադրեն այն որոշումներին, որոնք վնասում են համայնքին։ Ժողովրդավարությունը պահանջում է մասնակցություն ընտրության օրվանից հետո ևս։